ընդունված է կարծել, որ կրկնակի մեծ թվով չգրանցված կազմակերպություններ կա։ Բայց ես խուսափում եմ կոնկրետ թվեր ասելուց, այս կազմակերպություններն ու ենթամշակույթները առավել կամ պակաս վտանգավորների մեջ դասակարգել, ինչպես նաև նրանց հետևորդների քանակին անդրադառնալուց, քանի որ այս հարցերում փորձագետների կարծիքներն էապես տարբերվում են միմյանցից։ Հատկապես հետևորդների վերաբերյալ հրապարակում են բավական մեծ տարբերություններ ունեցող, բայց մի քանի 100,000-ի հասնող թվեր, եւ այս խնդիրների շուրջ ակնկալում եմ նաև լսել ձեր կարծիք, հենց դրա համար եք այսօր հավաքվել այստեղ, այսինքն եւս մեկ անգամ բանակը իր ձեռքն է մեկնում մեր հասարակությանը այս խնդրի շուրջը քննարկումներ իրականացնելու, բարձրաբանելու եւ նաեւ համապատասխան աշխատանք իրականացնելու, ներհասարակության թե նաեւ բանակ։ Ես եւ Պաշտպանության նախարարությունն ենք այսօր գրում բանակի զինվորի հոգեկան եւ ֆիզիկական առողջության պատասխանատվությունը, ուստի ուղղակի պարտավոր են հստակ պատկերացնել քայքայիչ պաշտամունքների եւ ենթամշակույթների տարածման անհրաժեշտ ընդգրկումն ու հատկապես հետևանքները դրանց հետևորդների եւ մյուս զինվորների համար։ Բանակի ու քայքայիչ պաշտամունքների փոխհարաբերությունները քննարկելիս հաճախ հանդիպում ենք մի պարզունակ մոտեցման, ըստ որի վտանգավոր են միայն հայրենիքի պաշտպանության համար զենք վերցնել արգելող պաշտամունքները, բայց սա կարելի ասել, որ սառցալեռան երևացող մասն է միայն։ Ես դժվարություններից ու վտանգներից վախեցող մարդ չեմ, բայց իսկապես վախենում եմ եւ մտածում եմ, որ գուցե որոշ դեպքերում զենք են վստահում ինքնասպանության հակում ունեցող օրինակ ԵՄՕ-ի։ Վախենում եմ եւ մտածում եմ, որ այս ենթամշակույթի հետևով աղջկա ինքնասպանության փորձը ինչպես է արձագանքելու նրան կարոտող զինվորի հոգում։ Չեմ ուզում մտածել, ինչ կարող է պատահել մարտական մենակետում, եթե ինքնաթիռը հայտնվի սատանայապաշտների ջիրան նկատ զինվորի ձեռքում, ով մասնակցել այնպիսի ծեսերի, որ մոմերն աշտարակներին գլխիվայր են ամրացվում, քաջելիությունը նետվում է գետին, Աստվածաշունչ նայվում է եւ ներկաները երդում են գործել 7 մահացու մեղքեր։ Բանակն այնպիսի միջավայր է, որ կյանքի են կոչում մեծ գաղափարներ, ուր նվիրումն ու անձնազոհությունը դառնում են կենսակերպ եւ այն զինվորները, ովքեր արդեն դրամի համար հավատանք ու համոզմունք են փոխել, ովքեր իրենց գոթական կամ մեկ այլ մշակույթի հետևորդ են համարում ու չեն հասկանում թիկունքում գտնվող խաչքարը պաշտպանող զինակից ընկերոջը, ինքնաբերաբար մեկուսանում են այդ բարձր միջավայրից ու զինվորական շարքը, մարտակարգը այդ դեպքում արդեն ճեղքեր է տալիս։ Մենք պիտի ապրենք ոչ թե տարբեր պաշտամունքների ու շակերտներով ասած բովական բարքերի թելադրանքով, այլ հավատանք դարձնենք այնպիսի արժեքներ, ինչպիսիք են հայրենիքը, հայ առաքելական եկեղեցին, պահպանենք ու զարգացնենք մեր մշակույթը, բարելի լեզուն ու մեր ազգային նկարագիրը։ Այդ դեպքում մենք միասնական կլինենք, կառաջադրենք ընդհանուր նպատակներ ու ձեռնամուխ կլինենք դրանց իրականացմանը։ Այսօր մենք հերթական խոշոր քայլ ենք ձեռնարկում հայրենասիրական դաստիարակության պետական ծրագրի, հայրենասիրական դաստիարակության 2014-2019 թվականների միջոցառումների ծրագրի իրականացման ու հայկական բանակում հայ ազգային գաղափարախոսության սկզբունքների ներդրման գործում եւ կազմակերպելով մասնակիցների այսքան ներկայացական կազմ ունեցող գիտագործնական կոնֆերանս, Պաշտպանության նախարարությունը հետապնդում է հետևյալ հիմնական նպատակներ։ Առաջինը, նշված ասպարեզներում իրականացվելիք աշխատանքները լրիվ ուղղորդել դեպի գիտականորեն հիմնավորված եւ համակարգված հում։ Երկրորդ, գիտնականների, մտավորականների, հոգեվորականների, խնդրին առնչվող բոլոր կառույցների ներկայացուցիչների հետ բարձելու վիճակի իրական պատկերը, այսինքն իրադրությունը գնահատել։ Երրորդ, ճիշտ հասկանալ մարտահրավերների ընդգրկումն ու ծավալները։ Եվ իհարկե վերջինը չորրորդ,
մեր նպատակների ու գործողությունների իրականացումն ու անհրաժեշտ քարոզչական դաշտի ստեղծումը համապատասխանեցնել մեր օրենսդրությանը եւ Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորություններին։ Եվ իհարկե առաջին հերթին ուղղել կանխարգելիչ միջոցառումներին, ասել է թե անհատի մեջ անհատական, հանրային, ազգային ավանդույթներին համապատասխան հայրենասիրական վսեմ հատկանիշների եւ իհարկե համամարտկային առաջատար արժեքների ձևավորումը։ Ես միշտ եմ ասել եւ այսօր էլ ասում եմ, որ գտնում եմ, որ մենք նրանց պետք է մեր հետևից կանենք, այլ ոչ թե նրանց կամայականությունները կատարենք կամ նրանց մտրենք մեր հասարակության